Պարոն Անեցյան, հարց վերաբերում է ԱԱՑ տեխնիկական հագեցվածությանը, արդյոք համապատասխանում է ԱԱՑ տեխնիկական միջոցներով հագեցվածությունը ժամանակակից մարտահրավերներին և արդյոք լրացուցիչ միջոցներ անհրաժեշտ չեն լինի այդ մարտահրավերներին դիմակայելու համար, և երկրորդ հարցը, հաշվի առնելով ռազմամարտության զարգացման կառավարության օրթեգրած գիծը, ԱԱՑ-ն պատրաստվում է արդյոք պատվիրատու հանդիսանալ այդ ճյուղի համար։ Շնորհակալություն։ Այսօր այն տեխնիկական միջոցները, որը մենք ունենք, իհարկե ինչ ունենք, դրանով աշխատում ենք և կատարում ենք մեր առջև դրված խնդիրները, բայց ցանկալի կլիներ, որ միշտ արդիականացնեն և ունենանք ավելի նորը, որովհետև ներկայի ժամանակակից տեխնիկական միջոցները ամեն օր փոխվում են և ահռելի մեծ գումարների մասին է խոսքը, դա ուղղակի մի փոքր բանը շատ մեծ գումարի հետ է կապված, էլի ենթադրենք մի փոքր գաղտնելսող սարքը, դա շուրջ, չգիտեմ, կարա հասնի մի քանի տասնյակ հազար դոլարների, դես այդ ամենապրիմիտիվ բանն եմ ասում, բացի այդ ծրագրային ապահովումը տարբեր ոլորտների, այսօր տեխնիկական ապահովություն ասելով նաև մենք խնդիր ունենք պետական մարմինների կայքերի պաշտպանությունը, որը այսօր իրականացնում ենք, բայց քանի որ շատ անում են կայքերում արդեն էլեկտրոնային տարբերակով աշխատանքները, որոնք կատարվում են, ծավալները մեծանում են, սերվերները, որոնք պետք է պաշտպանվեն և գնվեն, դա ահռելի մեծ գումարների մասին է, այսինքն չկա հստակ մի թիվ, որը կարող ենք մենք ասել, եթե տրամադրվի մեզ, մենք ամբողջությամբ կարողանանք ապահովել և գող կլինենք, ոչ, չկա, այն գումարները, որը տրամադրվում են այսօր բավարարում են մինիմալ պահանջները ապահովելու համար, բայց եթե լինեն հավելյալ գումարներ, մենակ դրանից շնորհակալ կլինենք և ավելի արդյունավետ կարողանանք կատարել մեր առջև դրված խնդիրները, ինչ վերաբերվում է ռազմաարդյունաբերության հետ կապված, արդեն իսկ մենք համագործակցում ենք տեղի ծրագրավորողների հետ, անգամ ունեմ ստորագրած համաձայնագիր ՏՏ ոլորտի ներկայացուցիչների հետ, մենք պատվերը իջեցնում ենք, իրենք աշխատում են, այսօր ունենք մի պրոդուկտ, որը տեստավորման փուլում է, եթե հաջողվի և կարողանանք ստանանք վերջնարդյունքը, կարծում եմ կլինի բավականին լավը և արդյունավետ կաշխատի, կտնտեսենք այդ պրոդուկտ ունենալով մեծ գումարներ, որ այսօր ծախսում ենք այլ երկրից գնված ծրագրային ապահովման համար, և ինչու ոչ, մեր միջոցով, մեր տեղի արտադրողները կկարողանան դուրս գալ նաև համաշխարհային շուկա հատուկ ծառայություններին, մատուցելով հատուկ միջոցներ, հատուկ տեխնիկական ծրագրեր, իսկ այն պոտենցիալը, որ կա մեր տեղի ծրագրավորողների ՏՏ համայնքի ներկայացուցիչների մոտ, ես ձեզ հավաստիացնում եմ, որ կա և շատ բարձր է, և ես մշտապես իրենց հետ գտնվում եմ կապի մեջ։ Պարոն Անցյան, ճիշտ հասկացա, մենք մեր ազգային ապատանգությունը տիրապետում է բոլոր տաղանդավոր հայերի ռեսուրսի գոնե գտնվելու առկայությանը։ Բոլորինը չեմ կարող խստակ, այսինքն դա մեր առաջնահերթությունների մեջ է, և այդ ինտելեկտը պետք է ծառայի մեր ազգային ապատանգությունը առաջնահերթությամբ։ Այո, ճիշտ հասկացա։